Բարի ախորժակ։ Հարսանիքի նվերի փող ունենք։ 10,000 դրամ տանք լավ չի։ Ինչ 10,000 դրամ, չորս հոգով ենք գնում։ Դու ուրեմն մենակ գնա։ Կթողես նորմալ հաց ուտեմ։ Սալակի վրի պանիր ենք ուտում, պետք է ուղլին հարստացնենք։ Շեն։ Հարսանիքից չխոսես։ Հենա բուդիլնիկ եմ դրել, որ առավոտ 10-ին գնամ այդ նվերի փողը ճարեմ։ Ոչ գործ կա, ոչ կլենդ կա։ Որովհետև ով է հիմա այդ տաքսիներին նստում։ 1000 անգամ ասել եմ, գնա ընդունի ջիջի, համ գործ կունենաս, համ փող։ Գլխիս գիտնական եք դառել։ Ախր ոչ դու ես աշխատում, ոչ թողնում ես ես աշխատեմ։ Հենա մեր կուրսի Արտուրից գործի առաջարկ եմ ստացել տուրիստական գործակալությունում, 9-ից 6-ը գրաֆիկով, մեծ աշխատավարձով, լավ բոնուսներով։ Դու հատուկ ես էս թեմանները գիշերը բացում, գիտես, որ մերս քնածը չեմ գռգռա։ Բայց ինչ վատ կլինի, որ աշխատեմ։ Տարածքում ինչքան խանութ կա, պարտկենք։ Տաթև, քեզ վերջին անգամ եմ ասում, աշխատել, աշխատելու մասին չխոսես։ Հա, բայց Ոչ մի հա, բայց։ Հանգստացի։ Հանգիստ եմ։ Ես ձեր կուրսի Արտուրին լավ եմ հիշում։ 4 տարի գրատախտակի փոխարեն սիրահարված գառի հայացքով քեզ էր նայում։ Ու ինչ կապ ունի։ Ունի, որ ասում եմ։ Ձեր հետ աշխատելը ես լավ գիտեմ։ Գրուպավոյ չատ, նոր տարվա կորպորատիվ, խմել, հա-հա, հի-հի, շեֆդ Տաթև կապուտը քեզ սազում ա։ Տաթև ջան, իջացնեմ ձեզ տուն, ամանորյա բոնուսներ ունեք։ Կարող ես դե մեղի գլուխ եմ։ Կբռնեմ այդ բոնուսները կմտեմ։ Բարի գիշեր։